Ռոբե Մարտանյանը կարևորել է հատկապես այս ճգնաժամային իրավիճակում բնակչությանն առաջին ծառկից տեղեկություններ տրամադրելը, նաև բնակիչների առաջարկներն առաջին ծերքից ստանալը։ Կարծում եմ, որ Արցախում շփման ամենաարդյունավետ ձևն է։ Մենք իսկապես մեծ դժվարությունների ենք բախվում, բայց մեծ աշխատանք է տարվում նաև դրան հաղթարարելու համար։ Փորձում ենք առաջ շարժվել, լուծումներ գտնելով ամեն օր առաջացող նոր խնդիրներին, նշել է Վարտանյանը։ Ճգնաժամը վերետ նոր իրականություն մեզ բոլորին ովելի կարևոր է էս հանդիպումները որտեղ ես հաստանում եմ որ Արցախում սենց հանդիպումների շնորհիվ ամենաճիշտ ձևն է ըստ կոմունիկացիայի, տապացիկություն եւ բարձ շփումը դամիախ ջամբաննա որ մենք պետք է գնանք այս իրավիճակում եթե մենք սկապես ուզում ենք հաղթարենք այս դժվարությունները եւ ազգային ճողի ոգի պատգամավորները եւ կարողություններ իր այդ միասն աշխատում ենք եւ վարչակազմի եկավարի հետ եւ համայնքի եկավարների հետ Չկա դա։ Մենք <body>ս մի թիմ ենք, որը գa անենք ամեն ինչ, որը ես իրավիճակի զուսցանք հաղթարար դեսա դերվարությունները։ Ռոբեն Վարդանյանը տեղեկություններ է ներկայացրել Պարենային ապրանքների բենզինի եւ դիզվառելիքի էլեկտր энерգիա եւ գազամատակարարման ոլորտներում ընդացի իրավիճակի շրջափակման միջհետևանքների եւ տնտեսության վրա դրած ծածդեցության, ինչպես նաեւ օպերատիվ շտաբի կողմից իրականացված եւ ձեռնարկվելիք հայլերի մասին։ Մենք հכרանոշել ենք, որ բոլոր միջոցներով աշխատանք է տարվում ապահարջապակման ուղությամբ, բայց միューズ կողմից կառավարությունը պատրաստ է պատրաստ լինել եւ հնարավոր բոլոր սցենարների պարագայում ապահովել բնակչության գոնե նվազագույն կենսական կարիքները խոսվել են այդ գողատնտեսական եւ գարանացանի աշխատանքները ժամանակին կազմակերպելու անհրաժեշտության մասին։ Դա կարևոր է ապրանային անվտանգության տեսանկյունից, այս պահին գրեթե անհնար վառելիքի բացակայությամբ պայմանավորված։ Պետնախարարը նշել է, որ հնարավոր ամեն ինչ արվելու է, ինչպես գարանացանի աշխատանքները ժամանակին կազմակերպելու, այնպես էլ գողատնտեսության զարգացման ուղված այլ ծրագրեր իրականացնելու համար։ Խոսելով շրջապակման պատճառների մասին պետնախարարն ընդգծել է, որ Ադրբեջանն ամեն կեր փորձում է կոտրել Արցախահայության ոգին ու ճնշումների միջոցով հասնել Արցախի հայաթափմանը եւ նշել է, որ իրեն հպարտ է զգում տեսնելով Արցախահայության ոկունությունը։ Այս փորձությունների միջով ստիպված են անցնել հանուն Արցախի հայկական պահելու եւ հանուն մեր հողի վրա արժանապատիվ ապրելու իրավունքի պաշտպանության։ Սա դժվար ճանապարհ է։ Չեմ կարող խոստանալ, որ խնդիրներ չեն լինելու, բայց վստահեցնում եմ, որ սա միակ ճանապարհն է, թույլ կտա պահպանել մեր հայրենիքը։ Այս զեվաչափով ու բովանդակությամբ Ռուբեն Վարդանյանը հանդիպումներ է ունեցել ասկերանի շրջանի 3 համայնքում՝ Նորագյուղում, Խնձրիստանում եւ Պատարայում։ Գոհար Ռուստամյան, օրլրատվական